Շրջանառության հարկի շեմի բարձրացումը հուլիսի 1-ից մեծացրել է հարկատուների շրջանառությունների հայտարարագրման եւ հաստատխտավորման հնարավոր ռիսկերը։ Դրան կանխելու եւ նվազեցնելու նպատակով ֆինանսների նախարարության հրազդանի հարկային տեսչությունում մեկնարկել են համալիր միջոցառումներ։ Տեսչության պետ Կամո Հակոբյանի խոսքով ռիսկային գոտում հայտնված անբարեխիղճ տնտեսվարողների նկատմամբ իրականացնում են թիրախային հսկողություն։ Քուարկված իրացման շրջանառության ծավալներ ունեցող կազմակերպությունների հայտնաբերման եւ հարկման ընդհանուր դաշտ տեղափոխման աշխատանքների ընթացքում հրազդանի տարածքային հարկային տեսչությունը իրականացնում է արդյունավետ վարչարարություն, վերհանելով ռիսկեր պարունակող դեպքեր։ Շրջանառությունների ճշգրիտ հայտարարագրման նպատակով հարկային հատուկ ուշադրություն է դարձնում հսկի ջրամարկային մեքենաների շահագործման կանոնների պահպանմանը, հատկապես ավելացված արժեքի հարկի շեմին մոտ գտնվող շրջանառության հարկվճարողների նկատմամբ։ 2015 թվականի ընթացքում տեսչության կողմից կատարված հսկողական աշխատանքների արդյունքում արձանագրվել են ՀԴՄ կանոնների խախտման 129 դեպք, որից 8 դեպքով արձանագրվել է տարվա ընթացքում երկրորդ խախտումը։ Հսկողական աշխատանքների արդյունքում հարկային շրջանառությունների թեր հայտարարագրման գրումները հայտնաբերել ավտոգազալիցքավորման ոլորտում։ Ընկերությունը առաջարկել են ներկայացնել ճշգրտված հաշվարկներ։ Չափագրման իրականացման ընթացքում պարզվել է, որ տնտեսվարող սուբյեկտը թեր հայտարարել է իրացման շրջանառությունը շուրջ 7 միլիոն դրամով։ Հրազդանի հարկայինը նաև բացահայտել է ավելացված արժեքի հարկ վճարողների տրոհման երևույթներ։ Դեղատնային գործունեությամբ զբաղվող տնտեսվարող սուբյեկտը իրացման իրական շրջանառությունը թաքցնելու նպատակով բիզնեսը տրոհել է 3 տնտեսվարող սուբյեկտների միջև։ 2013 թվականին շահութակ հայտարարած հարկային վնասները նվազեցվել է շուրջ 652 միլիոն դրամով։ Հրազդանի տեսչությունում հարկային վնասների կրճատման միջոցառումներով էական ցուցանիշներ են արձանագրվել, իսկ ապարքների նվազեցման մասով այս տարվա 5 ամիսների ընթացքում կայացվել է 639 վարչական եւ 201 գանձման որոշում։ Տեսչության ղեկավար Կամո Հակոբյանը վստահեցնում է, հարկային վարչարարության բարելավման միջոցառումները կշարունակվեն։ Լիլիթ Ասլանյան, ժամը լրատվական։